Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալություն Armenia Today, Աննա Բադալյան։ Armenia Today։ Ինչպես է Իրանը գնահատում սահմանին, հայ-ադրբեջանական սահմանին դարվածության աճը եւ դրա վերաբերյալ Բաքվի տեղեկատվական արշավը, որով ըստ որոշ փորձագետների Ադրբեջանը Հայաստանի վրա հարձակվելու հող են նախապատրաստում եւ տեղեկատվական արշավը։ Եվ երկրորդ հարցությամբ, արդյոք Երևանը Թեհրանը քննարկում են կոմունիկացիոն ծրագրերի հնարավորությունը համագործակցությունը։ Ոչինչ չի լսվում էլի։ Հա, սկսեք։ Իրան ռոշտ է տանեշ դար մարզի Արմանստան դա Ազարվայջան ու չունե ազյով։ Կեմպին է թաբլիկատի կե աս ճանև է Ազարվայջան աղաս շոլի։ Կե բանով է գոզարեշ է բարխի կարշերասա։ Ազարվայջան դարսադա դա զամինը رو برای حمله به ارمنستان فراهم آیا ایران و تهران امکان همکاری های کمیونیکیشن رو بررسی می‌کنند؟ همکاری های چی؟ مواصلات کمیونیکیشن. به ویژه ترانزیت به سمت دریای سیاه از طریق ارمنستان. ما به از امکان افزایش تنش‌ها در منطقه ناخرسندیم. من گوهناک چین اورازاشرجانو هنرآور لواطوتیان جیهت. افزایش تنش‌ها در منطقه به ضرر مردم منطقه و همسایگان ارمنستان و آذربایجان است. Ուրեմն լարվածության աճը դա ի վնաս է եւ տարածաշրջանի ժողովրդի եւ ինչպես նաեւ Հայաստանի եւ Ադրբեջանի հարևանների համար։ Հար դու طرف رو به آرامش، خویشتنداری و ادامه گفتگوهای صلح دعوت می‌کنم. Մենք երկու կողմին են կոչ ենք ան ուրեմն հանգստություն զսպացություն ցույց տերեն եւ շարունակեն խաղաղության մասին իրենց երկխոսությունը։ Ֆիքս می‌کنیم که راه حل باشه تنش‌ها علاوه بر گفتگو و دیپلماسی رعایت حاکمیت ملی کشورها خدش ناپذیری مرزهای بین‌المللی و رعایت حقوق بین الملل است. Մենք գնում ենք, որ լարվածությունը նվազացնելու կարևորագույն գործոններից է երկխոսությունը եւ դիվանագիտությունը, ինչպես նաեւ ազգային ամբողջ ինքնիշխանությանը հարելը եւ միջազգայինորեն ճանաչված սահմանների անխախտելությունը եւ հողուղը մելնակ հողուղը բերումը եւ միջազգային իրավունքների հարգելումը։ Ինչ վաղ ջանք مشکلات رو حل کرده երբեք պատերազմը խնդիրները չի լուծել հաճո ջանք ո՞հ համար գտուգու ու դիպլոմասի համիշա անկամ պատերազմները եւ պատերազմները լուծվում են երկխոսության եւ դիվանագիտության միջոցով։ Ինտերնացիոնալ մուասելատի իքի բաշխայի մهم համակարգի մա բո արմենիստան است։ Իսկ ինչ վերաբերում է կոմունիկացիոն ոլորտում համագործակցությունը, դա մեր եւ Հայաստանի միջեւ համագործակցության կարեւորագույն հատվածներից է։ Արմենիստան մասիրը
تنفسی ایران به سمت شمال و دریای سیاه و اروپا هست. هایستان دا ایرانی همار دپی یوزیس یف سیبتو همار همه برپس شنچوبی و ایران مسیر تنفس و ارتباط ارمنستان به جنوب خلیج فارس، دریای عمان و هند هست. ایست ایران در چل هندیسانوم هایستانی همار برپس شنچوبی دپی هراف դեպի պարսի ծոց, ումանի ծոց և հնդկաստան դուրս գալու համար։ ما در آینده توافقات خوبی در ارتباط با همبالی همنقلی و ترانزیت انجام خواهیم. Մենք առաջիկա, մենք չտնդա պայմանավորվածություն ենք ձերբերելու փոխադրումների, ինչպես նաև տարանցման ոլորդում։ این شامل کاهش هزینه های حمل و نقلی و ترانزیت որը իր մեջ առնելու է ուրեմն տարածքի եւ փոխադրումների ուրեմն վճարների նվազեցման մասին